Ողջ ու սիրելի բարեկամներ, իսկ հիմա մենք ինչպես խոստացել էինք, սարքում ենք չեբուրեկի։ Չեբուրեկի համար մենք խոզի և տավարի միս ենք վերցրել, կես կիլո մոտավորապես, և հա, երկու սոխ ենք, ուրեմը հարիչով խառնեք, դու կարակ աղակ, աղացով, որ ունի, կամ մանր կտրատել, աղ և սև պխպեղ, ըստ ձեր քիմքին վայել համի։ Խմուրը մենք սարքել ենք սովորական ջուր, գոլացրած, աղ և ալյուր, մոտավորապես 1 կիլոգրամի համար մեր այսօրվա շեֆ խոհարար Զարինեն։ Ինչքան ես լցրել Զարինեն ջան, սպասի, մոտավորապես 200 միլիգրամ էր, չէ ջուրը, հեյնիկի։ Հա, բայց պետք է նայեք, որ ինքը հեսա կտեսնեք ինչ խտության լինի։ Ինչպես ասացի, անցած անգամ Բաղրամյանի ալուրն էինք փորձել, այդքան լավը չէր, այս անգամ Գրանդ Քենզիով ենք սարքել, ու ինձ թվում է ընտիր է ստացվելու։ Մի անգամ էլ մառանիկի ալուրը վերցրեցինք, շատ լավ ստացվեց, հիմա սև պղպեղն ենք ավելացնում, աղը, սոխը ավելացրել ենք։ Մեր օգնականներից Արեսկոն Թամարա ջան, հա, Թամարա ջան, դու մի քիչ առաջ փորձեցիր Սամսան, հա, ու հա, Արնայից շուտ գուշակեցի, թե ինչ էր մեջը, մեջը կտրտված դդում էր, հա, ու ինչ համեղ էր, հա, հիմա մենք միասին անում ենք չեբուրեկի, այսինքն ոնց որ դա մսով կարկանդակ լինի։ Մեզ հետ է նաև մեր մյուս թալիսմանը, Արինա Կիրակոսյանը, բարև, հեստո կփորձենք, հա, հենց պատրաստ լինի, ու դուք կասեք, դե մի ռոպե մի քիչ գնացեք ենքոմ տարածքից, ֆարշը ջրով ենք, գոլ ջուր, հա, Զարինե ջան, գոլ ջրով ենք խառնում, մի քիչ ջրի կոտ չէ պետի լինի։ Իսկ մեզ է զամանը հերիք, հա, թե փոքր կլինի։ Հերիք հասնը։ Իսկ ուրիշ մսով կարելի է պատրաստել։ Ինչ ուրիշ։ Չեբուրեկը։ Լուբոր մսով։ Ասենք ոչ խարի։ Ոչ խարի։ Ով ինչ մեզ սիրում է։ Ու այսօր մեր գիտեք չէ, բանակ, մի քև, մեկ քև, մեր ուրախություն, մեր չաղանալ, բայց ես ասեմ, մերակ մեր տանը մի ես եմ չաղ, չէ, մեր մնացածը բոլոր նիհար են։ Ես ուղան նիհարում եմ։ Ուի եղեր, հոքուրիկի ջանի։ Ես են չաղանում։ Հոքուրիկի ջանիքներն են։ Առած կմաքրեցինք, ակուրատ, մեր խոհանացը փոքր է, բայց մենք տեղավորվում ենք, կռիվ չենք անում, համարիկը ինքն էր ուզում նկարեր, չէ, թե արի դու ուրեմը մեկնաբանի կողքից, ինչ ենք հիմա անում, լցնում ենք ալուր, ալուր ենք լցնում, դու են կողմից գնա կանգնի, ընդեից մեկնաբանի, մի քիչ հեռ դեպի պատուհան կանգնի, Արինե չկա։ Հետո խմորը դնում ենք ալուրի վրա, հետո բուտերի կմասիկ ենք վեցնում, կլորացնում ենք, ուտենց մի քիչ կլորիկներ ենք սարքում, շարիկներ, այսքան փոքրիկ են լինում, հա, քան բարակ է, քան համով, հա, բարակացնել ենք, իսկ ստենց մինչև խմորը չէ բարձանը, խմորը չէ, չի պիտի բարձանա, չէ, չէ, վերջանա, վերջանա ասում, հա, վերջանա, հա, հեսա կտեսնենք մի կիլո ալուրից, այսինքն մի կիլոյից մի քիչ պակաս, որտով հլը մի քիչ տակ կա, չէ, այդ որ կրտնակելու համար, հա, տակ կա, կա, այստեղ իրար մեջ ենք, մեջ մեջ ենք դնում, տեսեք, Զարինեն, չկպնի իրը, դեպ շատ հետաքրքիր է, որ ոչ ձուկ ամեջը, ոչ յուղ, այսինքն ձետ կամ չգիտեմ,
Հավ չէ պապկություն էլ է խմորի։ Մեկ երկու արդեն ութը հատ։ Լավ, այս քանը անենք, հետո վերջում գրտնակելուց միացնենք երեխաներ ջան։ Այ արդեն սկսեցինք գրտնակելու պրոցես այը։ Հիմա խմորը լցոնվում է մսով։ Հա, շատ չի լցվում այնքան։ Վաո, վաո, բա, իմացաք, վաո, ապսեյով, ոչ մի անգամ չի տեսե։ Տեսաք դուք։ Ես են այմ եմ։ Ես զվել կարականը։ Արա, ինչ եմ համար եք տանին է, ոտնական Դանիելյան։ Սուշև։ Слушай, слушай. Что происходит? Айспейс, Кирови. Хоханоцум Хинг. Ах, чикнер. Вау, и свон цурит. Боже ты мой. Вау, эти наши. Бомба, ракета бомба. Это группа поддержки. Хамора Шинчума. Ой, это Луиса Ворусина. Ага. Все, я не вижу, как там потратить. Ага. Царин, помечи, не Вау! Вау! Ай, Елена, я поскелю процесса. Ничего. Մենք կարող ենք իհարկե դասական ձևի երաշտության տակ, առանց խոսելու և մեկնաբանելու այս ամեն ինչը ներկայացնել և հարվակել։ Բայց տենց հավես չի։ Բայց դուք երբ եք չեիք իմանա, որ կարելի է։ Շեֆին գլխակ դերի։ Բայց դուք չեիք իմանա ինչպես կարելի ապսեյով կողքերը այդ են սիրուն սարքել։ Դավայ, դավայ, կողքերից, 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 ձեթը լծում։ Մի քիչ կամ անցացրու շատ եղա։ Ես ակուրել եմ ուշուշ ենք կսում։ Հա, այդ սախ գրուպա պակդերշկի։ Լավ, ես էլ անենք ու վերջում ցույց կտանք, թե մնաց, թե չմնաց։ Միրոքը Кто увидит это видео, тогда жми подписку. Подписывайся на Горкуший канал, на Лизеньки Регощенко канал, подписывайся. Ты че верчи, мен русакан канал ек бацелу. Ха. Ага, мен картен порцу мен, сеганин дереленк. Адрасти че бурекнеле, ев мер дегустаторнеле, синкан хамтесогнеле. Մեր Արինան, Արինան և Թամարան, դե գերեք երեխաներ և ասեք, ինչ համունի արժե, թե չարժե։ Վաո, չի եք ուստեից պրսին, եթե կարսին։ Որ սարը լինի, հա բացինա, որ ձերքով, չէ չէ, այդպես չեն ուտում, ուտում են ծայրից մի։ Վաո, նա շատ եմ դվա։ Հիմա միսը արդեն էրևում, ահա, դեղ արդեն տեցուց տվեք հնը։ Չեն ինչ որ բան։ Համաց չէ էրում։ Համովա։ Այո, շատ։ Հա, սա այա համով, թե սամսան էր համով։ Ես ձերքը եթե համով եսա, իսկ այս ձերքը եթե համով եսա, իսկ ես երկուսն է կդնեմ։ Վեջ լայք դրեք բաժանորդագրվեք Նարինեք Իրակոսյանի կանալին, Վերոսի է կանալին, ձանգակիք սրվմեք, և հարևաններին ասեք, որ նրանք էլ Նարինեք Իրակոսյանի կանալին,
Բաժանորդագրվեն եւ բաժանորդագրվեն, լայք դնեն եւ զանգակին սխմեն։ Եվ գրեն լավ կոմենտներ։ Այո, ստեյ տյուն։ Ստեյ տյուն։